Լրատվական ռադիոն եք լսում կամ դիտում, հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, սկսում ենք իզեն հաղորդումը, հիշեցնեմ, որ մեզ Երևանում լսում եք 106 եւ 5 հաճախականությամբ, իսկ Ստեփանակերտում 101 եւ 5 հաճախականությամբ, մեր տաղավարում այսօր հյուրընկալել եմ Հայկ Կարապետյանին, Արմաթ ինժեներական լաբորատորիաների խմբավարն է, ողջույն Հայկ։ Ողջույն։ Շնորհակալություն, որ այսօր մեր տաղավարում եք։ Շնորհակալ եմ, որ հրավիրեցիք։ Սկսենք ձեր մասնագիտությունից, խմբավար եք։ Ինչքան ժամանակ է եւ կոնկրետ ինչ աշխատանք եք այս պահին իրականացնում։ Մի քիչ հեռվից գամ, երբ 20 տարեկանս լրացավ, զորացրվեցի բանակից, ԱՏՑՄ-ն հայտարարեց ապրիլյան պատերազմի մասնակիցների համար դասընթացներ։ Փորձեցի այդ դասընթացներին մասնակցել, դասընթացները հաջող ավարտելուց հետո առաջարկ ստացա Արմաթ ինժեներական լաբորատորիաներում, լաբորատորիայից մեկում աշխատել որպես խմբավար։ Ու այդպես արդեն 7 տարի աշխատում եմ ու դեռ կաշխատեմ։ Այսինքն կրթություն չեք ունեցել որպես դասավանդող, այսպես ասած։ Չէ, բայց մանկավարժի կրթություն, առանձին մանկավարժի կրթություն չեմ ունեցել, բայց բուհս ոնց որ ինքը խաչում էր մասնագիտության հետ, հետո զորացրվելուց հետո այդ վերապատրաստումներն էլ նպաստեցին ու արդեն առաջին քայլս արեցի դեպի մուտք ոլորտ, IT ոլորտ։ Ինչ մասնագիտություն ունեք։ Կիրառական ինֆորմատիկա բաժին եմ ավարտել։ Հասկանալի է։ Արմաթում ինչպիսի սերունդ է այսօր մեծանում։ Երեխաները բավական հետաքրքրված են, ունեն ավելի շատ հնարավորություններ, քան մենք իրենց տարիքում ու ոնց որ իրենց միտքը ավելի ճկուն է, իրանք փորձում են լուծումները տան իրանց պատկերացմամբ, այլ ոչ թե միանգամից լսեն, թե իրանց ինչ են ասում, ոնց որ մենք էինք դպրոցում սովորում, լսում էինք անպայման ինչ էին ասում, ու դրանով իրանք ինչ որ չափ ունիկալություն ունեն, դա նպաստում է իրանց ապագա զարգացմանը ու կրեատիվ մտածելակերպին։ Իսկ ինչն էր ձեր մեջ օրինակ տարբերությունը, օրինակ ձեր հասակակիցների շրջանում։ Ինձ թվում է ավելի շատ հնարավորություններն էր, այսինքն մեր մեջ այդ ցանկությունը նորը սովորելու ավելի շատ էր, քան հիմիկվա սերունդի մոտ, բայց հնարավորությունները ավելի քիչ էին, հիմա ոնց որ մի քիչ ավելի հակառակն է, բայց այս նոր սերունդն էլ իր լիքը առավելություններ ունի, այտենց տարբերություններ, բայց կան։ Գալով կրկին դասավանդմանը, կոնկրետ ինչ եք սովորեցնում երեխաներին։ Երեխաները Արմաթում սովորում են 3D մոդելավորում, ռոբոտաշինություն, բազային գիտելիքներ են ստանում խաղերի ստեղծումից, ծրագրավորումից ու այդպես ամեն մեկը իր ուղղությունը ընտրելով փորձում է աճել ու ավելի լավը լինել։ Այսինքն, ինչպես ես եմ հասկանում, վերջին տարիներին հատկապես ՏՏ-ն բավականին զարգացել է եւ երիտասարդության շրջանում բավականին հետաքրքրվածություն կա, այդպես է։ Այդպես է, բայց ավելի շատ հետաքրքրվածությունը աշխատավարձից է սկսվում, այսինքն մարդիկ տեսնում են, որ պահանջարկ ունի եւ պահանջարկից բացի էլ աշխատավարձն է բարձր, մարդկանց հետաքրքրությունը դրա համար այդ ուղղության վրա է, էլի, ինչ որ չափով կարող է նպաստում ոլորտի զարգացմանը, բայց եթե մոտիվացիան մի փոքր այլ լիներ, շատ ավելի ուրախ կլինենք։ Հասկանալի է։ Գանք ապրիլյան պատերազմին, դուք մասնակցել եք պատերազմին, նշեցիք այդ մասին, մի քիչ կպատմեք։ Այդ ժամանակ ծառայության մեջ էիք։ Հա, ժամկետային զինծառայող էի, զորացրվելուց ժամանակն էր մոտենում համարյա, տենց մի 50-60 օր, եթե ճիշտ եմ հիշում։ Որտեղ էիք ծառայում։ Մատաղիսում, Թալիշում, Մատաղիսում։ Ինչն է, որ տպավորվել է ամենաշատը։ Ասած տպավորվել է այդ մեր համախմբվածությունը, որ թեկուզ զինվորներ, որ իրար հետ տարաձայնություններ ունեն, այդ ապրիլյան պատերազմը սկսելուց հետո այդ տարաձայնությունները ուղղակի անհետացան ու ոչ մեկ չհասկացավ, թե ոնց հենց մի անգամից այն մարդիկ, ովքեր իրար հետ անգամ լավ չէին շփվում, դարձան ընկերներ ու մինչև հիմա անգամ կապը պահում են, էլի։ Իրականում պատերազմը ինչ է, դուք առաջին անգամ տեսել եք հենց ապրիլյանի ժամանակ, այն էր ինչ պատկերացնում էիք։ Չէ, իրականում մի քիչ այլ էր, որովհետև sense բոլորս մի քիչ հեքիաթային ենք պատկերացնում, բայց իրականում ինքը դժվարություններ է, անքուն գիշերներ է, լարվածություն է, ստրես է, չհաշված այն մյուս բոլոր ֆակտորները, որոնք բոլորին հայտնի են, էլի։ Հայկ, ապրիլյանից հետո ավելի քան վստահ եք, որ պատերազմը անխուսափելի է, մեծ պատերազմը։
Ճիշտն ասած, այո, ու հենց 16 թվականին, որ զորացրվեցի, Արմաթում սկսեցի աշխատել, սկսեցի հենց անօթաչուների ուղղությամբ խորանալ, որովհետև սեփական կաշվի վրա զգացել եմ ոնց որ իրանց արդյունավետությունը, ասենց ասած, ու հասկացա, որ մենք էլ պետք է ունենանք, անպայման կիրառենք, որ հետ չմնանք էլի։ Ես քանի որ դուք դրա մասնագետն եք արդեն, ես կուզեմ հենց դրանց արդյունավետությունից մեզ մի քիչ պատմեք։ Եվ մենք ինչպես կարող ենք հակազդել նույնը ստեղծելով, թե հակաթույն, այսպես ասած, ստեղծելով դրան։ Դե եթե հաշվի առնենք մեր ու մեր թշնամիների ռազմական ծախսերը, անգամ մենք ուրիշ ոչ մի բանով չզբաղվելով, ամբողջ բյուջեն ներդնելով ռազմականի վրա, մեկը իրանց կեսին էլ չենք հասնի, դրա համար մեզ մոտ ավելի ճիշտ կլինի կիրառել սարքավորումներ, որոնք ավելի էժան կլինեն, բայց քանակով ավելի շատ կլինեն, որպեսզի կարողանանք այդ բալանսը պահենք։ Այսինքն իրանք աշխատում են ավելի շատ որակի վրա, մենք գոնե պետք է այս դեպքում աշխատենք քանակի վրա, որ հնարավորություն ունենանք հակազդենք։ Իսկ այս պահին, ինչպես տեսնում ենք, աշխատանք կա ամեն դեպքում, դուք այդ ուղղությամբ գործանում եք, գործանողներից մեկն եք թերևս։ Միտում կա, որ ինչ որ մի պահի կհասնենք արդյունքի։ Այո, փորձում ենք ամեն ինչ անենք, որ արդյունքի հասնենք, ու անպայման հասնելու ենք, որովհետև եթե այդ հավատը չլինի, մեր գործը չենք էլ անի, ու հիմնականում գործի բարդությունը նրանում է, ոչ թե ինչ որ ինժեներական լուծումների մեջ է, այլ ֆինանսների պակասի, մարդկանց հետաքրքրվածության, ու եթե ոնց որ այդ հոգեբանական բարիերը մենք անցնում ենք հասկանալով, որ շատ մարդ դա չի գնահատելու, ոչ մեկ մեզ ինչ որ ֆինանս չի հատկացնելու, մենք փորձում ենք էլ ինչ որ մի բան անենք մեր ուժերով, անգամ մեր սեփական ներդրումով անպայման ինչ որ մի բանի հասնելու ենք, էլի։ Հայկ, քանի որ նշեցիք, որ 16 թվականին, երբ ծառայության մեջ էիք, այդ ժամանակ պատերազմը սկսվեց, զինվելու եւ երկրի պաշտպանության մասին պատկերացումները այն էին այդ ժամանակ, ինչ որ պատերազմից հետո։ Իրականում չէ, որովհետև ես ինքս էլ չեմ զգացել, որ անօթաչուների կարիքը, ընդհանրապես դրոնների թեման պոպուլյարել չէր անգամ, ու որ դու ինքդ տեսնում ես, այդ իդեան սկսում առաջանալ քո մոտ, հասկանում ես, բա որ այս ձև անեն, բա որ այն ձև անեն, ու տենց ոնց որ դու էլ ես հասկանում, որ կարևոր է դա։ Սկսում ես այդ դրանով զբաղվել, խորանում ես, թերություններ, առավելություններ ես գծում քո մոտ, ու արդեն մտնում ես ոլորտի մեջ, սկսում ես դու ինչ-որ մի բան սարքել, էլի։ Ապրիլյանից հետո մեկ բան, որ փոխվել է ձեր մեջ եւ միշտ կմնա ձեր մեջ։ Շատ բան է փոխվել, ինձ թվում է մի քիչ ավելի լրջությունը, օրինակ, որ տեսնում եմ մարդիկ ինչով են զբաղվում կամ ինչ sense հեքիաթային պատկերացումներ են ունենում, իմ մոտ այդ ամեն ինչը ոնց որ անցել է, էլի, ես ինքս իմ վրա զգում եմ, որ ինչ որ չափով ավելի հասուն եմ որոշ մարդկանցից, ու մենակ ես չէ, այն մարդիկ, ովքեր որ մասնակցել են, իրանց հետ շփվելով, թեկուս անգամ ծառայած մարդու, ոչ ծառայած մարդու հետ շփման ընթացքում դու հասկանում ես տարբերությունները, տեսնում ես։ Ինձ թվում է մենակ իմ մոտ չի դա, էլի, բոլորի մոտ։ Դուք նաև մասնակցել եք 44-օրյա պատերազմին, կամավոր եք մեկնել։ Այո։ Ինչպես այդ որոշումը կայացրեցիք, բարդ չէր։ Ճիշտն ասած, ես գիտեի ուր էի գնում ու ինչի համար էի գնում, դրա համար բարդ չէր, ու ես հիշում եմ իմ ժամկետային ծառայող լինելու ընթացքում կամավորներին, ովքեր հասարակ գյուղացի մարդիկ են, եկան, մեզ օգնեցին, ասենք, չգիտեմ, հասարակ խրամատ փորելուց կամ ինչ-որ մի բաներ տեղափոխելուց, ես հասկացա, որ ինչքան օգուտ են իրանք ինձ տվել, փորձեցի ես էլ իմ փորձով կիսվեմ այն մարդկանց հետ, ովքեր նույնը 18-20 տարեկան տղաների հետ, ովքեր այդ փորձը չունեն, պատերազմի մասնակցել, ինչ որ չափով իմ փորձով ոնց որ կիսվելու, իրանց կողքը լինելու ու մի խոսքով տենց։ Ասացիք, որ գիտեիք ուր եք գնում եւ ինչի համար։ Մի քիչ եթե փակագծերը բացենք, ինչի համար էիք գնում։ Դե իրականում կարելի ասել բոլորս ինքներս մեր համար ենք գնում, առաջինը։ Այսինքն այդ հայրենիք ասվածը մենք ենք, մեր մոտիկներն են, մեր ընկերներն են, մեր բարեկամներն են, այդ բոլորի համար ենք գնում ու ինքներս մեր համար ենք գնում։ Երկրորդն էլ գնացի, որովհետև գիտեմ իրոք ուր եմ գնում ու գիտեմ թե ինչքան կա իմ կարիք։ Ու պիտի այդ բոլորը գիտակցեն, որ յուրաքանչյուրը իր դերն ու նշանակությունը ունի։ Այսինքն բաց թողումները, այն ինչ որ ես տեսել եմ ապրիլյանի ժամանակ, ոնց որ
որ ամեն մի մարդուց ինչ որ մի բան կարա կախված լինի, ես փորձել եմ ինձանից այդ փոքր այդ ներդրումը ինչ որ ես կարամ թեկուզ անեմ, գնամ ու այդ ներդրումը անեմ։ Իսկ 44 օրյային որտեղ եք կռվել։ 44 օրյային եղել եմ Մարտունի 2-ում։ Զենք ունեք այս պահին, սեփական զենք։ Սեփական զենք ունեմ, տեգե 2 տեսակի զենք ունեմ, հետագայում այս նոր օրենքի ընդունումից հետո վստահ եմ, որ կփոխեմ ավելի լավ զենքի։ Այսինքն ինչքան ժամանակ է որ ձեռք եք բերել դա։ Երևի մի կես տարի, եթե ճիշտ եմ Հա, հիշում։ այսինքն 44 օրյայից հետո։ 44 օրյայից հետո եմ ձեռք բերել։ Իսկ ապրիլյանից հետո, ճիշտ ասած, որ ինքը այդքան երկար չտևեց, ինչքան 44 օրյան, ինչ որ չափով ոնց որ մարդկանց մոտ հանգստություն առաջացավ, ոչ մեկ դրա մասին էլ չմտածեց, էլի։ Իրականում իմ մոտ ուղղվածությունը ավելի շատ դրոններն էր, ես հասկացա, որ էլի պատերազմ լինելու է, սկսեցի այդ ուղղությամբ խորանալ, բայց 44 օրյայից հետո հասկացա, որ սեփական ինքնաձիգ էլ է պետք ունենալ ու պետքա պատրաստվել, սպորտով զբաղվել։ Դուք եւ զբաղվում եք դրոնների, այսպես ասած, մշակմամբ, սովորացնելով, այդ ամենը ուսումնասիրելով եւ ունեմ հիմնական աշխատանք, ունեմ առանձին որպես աշխատանք եւ հոբբի Արմաթում երեխաներին ուսուցանելը դրոնների ուղղությամբ, դրոնների ընդհանրապես ինժեներության։ Ունեմ սեփական ինքնաձիգ ազատազեն գնում եմ, երբ ժամանակ եմ ունենում, փորձում եմ պարապել ու առանձին զբաղվում եմ սպորտով։ Հիմա շատ մարդիկ ասում են, որ դրոնների դեմ սովորական զենքով պայքարելը անիմաստ է։ Ես ուզում եմ, որ դուք հակադարձեք։ Դրոնների դեպքում, այո, բայց ամեն տեսակի զենքերի, զինատեսակների դեմ պայքարի տարբեր միջոցներ կան։ Ու պարտադիր չի ինքնաձիգով դրոնի վրա կրակել։ Այո, այդ անիմաստ բան է։ Բայց ինքնաձիգով մարտերը մեկա լինելու են, այսինքն դա պատմության գիրկը չի անցնում։ Չէ, պատմության գիրկը չի անցնում, որովհետև անօթաչուները, հրետանին, ամեն մեկը իր դերն ունի, իր նշանակությունը ունի ու վերջում մեկա մարդիկ պետքա առաջ շարժվեն ու ինքնաձիգով մարտերը անխուսափելի են։ Այսինքն մարդու ձեռքին զենք, պետության ձեռքին դրոն, օրինակի համար։ Այո, հասկանալի է։ Քանի որ դուք պատերազմների մասնակից եք եւ մեր երկրում թշնամու հանդեպ պատկերացումները շատ ցենց տատանվող են, ես կուզեմ, որ դուք ասեք իրականում ով է մեր թշնամին, որ ռադիոլսողները ավելի ճիշտ ընկալեն։ Յուրաքանչյուր մարդ, անհատ, պետություն, կազմակերպություն, ով դեմ է Հայաստանի ինքնիշխանությանը։ Ազգությունը կապ չունի։ Կապ չունի։ Բացարձակապես։ Մենք տարբերություն չենք դեմ։ Հասկանալի է։ Իսկ պարակտվածությունը ընդհանուր բանակի համար հանգարող թիվ 1 հանգամանքն է ըստ ձեզ, ազգի պարակտվածությունը։ Իմ կարծիքով թիվ 1 խանգարող բանը դա կրթությունն է, դրա բացակայությունն է, այսինքն։ Եթե մարդիկ չունեն բավական իրազեկվածություն, դաստիարակություն, անգամ հասարակ ինչ որ բաների մասին ինֆորմացիա, իրանք կամա թե ակամա թշնամու ջրաղացին ջուր են լցնում, անգամ չգիտակցելով դա։ Հիմա էլ այդ պակասը ունենք, էլի, կրթության ու մարդիկ կան, որ անկեղծ ուզում են օգտակար լինեն, բայց իրանց գիտելիքները ուղղակի չի բավարարում, իրանք փորձում են լավ բան անեն, բայց հակառակն է ստացվում։ Հասկանալի է։ Իսկ դուք որքանով եք այս պահին կրկին հարցը մեկ այլ կերպ ձևակերպեմ, զինվելու կարևորությունը եւ ազգբանակ լինելու կարևորությունը։ Դա շատ կարևոր է, բայց պետքա չմոռանալ նաեւ կրթության մասին, որովհետեւ եթե մարդը զինվում է, ուժեղ է լինում, բայց չի լինում խելացի, չի ստացվել, էլի։ Պարզապես չի ստացվելու։ Մի այսպիսի հարց է ինձ հետաքրքրում, չգիտեմ որքանով տեղին հարց է, բայց իրականում ումը պիտի լինի պետության իշխանությունը, այսպես երկրի իշխանությունում ձեռքում լինի, նրանց ձեռքում, ովքեր մշտապես խրամատներում գործ են անում, թե նրանց ձեռքում, ովքեր խրամատներից դուրս են գործ անում, թե բացարձակ տարբերություն չկա։ Իր գործից հասկացող մարդու ձեռքերում պետքա լինի։ Այսինքն անգամ եթե մարդը կռվել է, պատերազմների փորձ ունի, այդ թողու բոհով անցել է, չի նշանակում, որ ինքը ունի այն հմտությունները, որը որ անհրաժեշտ է իսկական լիդերին։ Այսինքն լիդերը կարա անգամ
պատերազմի մասնակից էլ չլինի, բայց ինքը լինի այնքան ճկուն մտածելակերպի, այնքան գիտելիք ունենա, այնքան հասկացողություն ունենա, որ կարողանա ազգը համախմբի ու ճիշտ ուղղությամբ տանի։ Հայկ, մենք հաղթելու հավանականություն ունենք։ Պարտադիր։ Պետք կախված է մեզանից, թե ունենք, թե չունենք, այդ ամեն ինչը մեր ձեռքերում է։ Ամեն ինչ մի խոսքով։ Եթե խոսքերով լինի, կարամ ասեմ, այո, բայց պետքա սովորենք, անընդհատ պատրաստվենք, որ բաց թողումները շտկենք ու թշնամու համար անակնկալ լինի մեր այս կտրուկ գիտելիքների ու ռազմական թեկուզ ռազմական գիտելիքների որակի բարձրացումը ու ոնց որ բոլորը գիտեն ուժեղի վրա հարձակվելուց մի քանի անգամ բոլորը մտածում են։ Դրա համար պետքա միշտ ուժեղ լինել, որ պատերազմ չլինի։ Այսինքն մենք պետք է լինենք հարձակվողի դերում, թե այնպես անենք, որ մեզ վրա չհարձակվեն։ Կապ չունի, թե մենք կլինենք հարձակվող, թե պաշտպանվող։ Կարևորը պետքա ուժեղ լինել։ Ուժեղ ու համախմբված։ Եթե դու ուժեղ ու համախմբված ես, դու կարաս եւ հարձակվես, եւ պաշտպանվես, եւ քո դիպլոմատիան ուժեղ կլինի, այսինքն կարողանաս դիվանագիտական դաշտում հաջողություններ տանես, բայց եթե դու թույլ ես, քո դիվանագիտական դաշտն էլ է թույլ, քո զինվորն էլ է թույլ, քո հասարակ քաղաքացու մոտիվացիան էլ է քիչ։ Եվ վերջում կուզեմ, որ որպես ամփոփում ինչ որ մի դրական կոչ այն մարդկանց, ովքեր պատրաստվում են հաղթանակի։ Խորհուրդ եմ տալիս անդադար սովորել, որովհետև սովորելը գիտությունը, կրթությունը շատ կարևոր է ու ինքը անընդհատ sense ընկել է այս պահին վերջին պլան, կուզենամ, որ այդ բացը նույնպես շտկենք, որովհետև օրինակ մարդիկ հասկանում են, որ հիմա անօթաչուները շատ կարևոր են, որ մենք հայկական արտադրության ինչ-որ անօթաչուներ ունենանք ու բոլորը ընկերություններ են ստեղծում, որ նմանատիպ անօթաչուներ արտադրեն, բայց ոչ մեկ չի մտածում դրանց կիրառողի մասին։ Այսինքն չեն ուզում պատրաստեն մասնագետների, ովքեր դրանք կիրառելու են։ Դա հենց այդ կրթության, գիտության պակասի շնորհիվ է, որ այս ձև է, կուզեի, որ մարդիկ լսեին ու հետևություն անեին այս իմ ասածից, փորձեին այդ բացը լրացնել։ Մի հարց էլ իմ մոտ առաջացավ, պիտի անպայման ուղղեմ ձեզ։ Հերոսների մասին ճիշտ պատկերացում ունենք մենք։ Մենք անընդհատ ցիտում ենք ինչ-որ մարդկանց։ Դուք ձեզ հերոս համարում եք, պատերազմներին մասնակցել եք։ Չէ, որովհետև վստահաբար ձեզ կողքից ասել են հերոս տղա է։ Ես չեմ սիրում այդ բառը ու չգիտեմ ինչ-որ sense հակակրանք կա, երբ ինձ ասում են ինչ-որ հերոս կամ կարող է համեմատեն ինչ-որ մարդու հետ, ով իր ամբողջ կյանքը տվել է ոնց որ հանուն մի գաղափարի։ Ես ինչ-որ մի դրվագ կամ ինչ-որ մի պահ եմ տվել, բայց մարդիկ կան, որ դրանով ապրել են, ասենք 60 տարի ինչ-որ մի բանի համար տառապել են, անդադ փորձել են լավը անեն ու իրանց շնորհիվ հիմա ունենք այն, ինչ ունենք։ Բայց մարդկանց մոտ հիմա այդ հերոս բառը դարձել է ասենց շատ հասարակ բան, որ կարելի է բոլորին ուղակի հերոսներ անվանել, էլի։ Ու այդ հերոս բառը արդեն արժեզրկվում է։ Ըստ ձեզով է իրական հերոսը։ Իրականում իրական հերոսը բոլորի համար ասենց սուբյեկտիվ է ու մի մարդ չի։ Ձեզ համար։ Երկու անձի անուն ասեմ, զուտ իրանց բնավորությունը ու իրանց արած գործը, որ ասենց հատուկ կառանձնացնեմ, Դամոնթե Մելքոնյաններ ու Անդրանիկ, Զորավար Անդրանիկ։ Շնորհակալ եմ, Հայկ։ Հաճելի զրույց էր։ Հիշեցնեմ հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, որ լրատվականի եթերում իզեն հաղորդումներ զրուցում էի Հայկ Կարապետյանի հետ Արմաթ ինժեներական լաբորատորիաների խմբավարն է։ Տաղավարը Մոնիկա Մամյանն էր աշխատում։ Կհանդիպենք։ Հաջողություն։ Հաջողություն, շնորհակալ։